անդղազ եսոք խոլախվալա իխվոմ ամտու։ Մամգուրալեպետի մուշիկալատես։ Եսոք հեմտեպես։ Հալկիկ մա միմ շինումս, յա դոք իտխու։ Հեմտեպեք մավավտիզ է յանիտի զոպոնանդո, բազեպեք իլիա մաժուրենեպեքտի արմ ջեշի ամբոյոջի ուրաշեն էդ գյութութի զոպոնան, յա ուծվես։ Եսոք հեմտեպես, թվամու զոպոնդ, մա բիբորը, յա դոք իտխու։ Պետրեք հեմուս, սի գորմոտիշի խրիստերը, յա ուծու։ Եսոք հայա միտիզ մոտ ուծում էր, յա դո անդու։ Օկուլ է եսոք հաշոտքու, կոչիսկիրիզ դիդոն ծո ասեն։ Թիշիններեպը, պապաշ ումչանեպը դո, մաճարելեպեք հեյա վար մոյիկ արդանորեն։ Ողուրինան են մարա մասումանին դղաս ուրաշ են էդ գիտասեն։ Օկուլ եմ թելիս, մանա մեմո անասեն կոչի, թիմուշիս գացկաս։ Կատան դղաս ստավրոմուշի մոյիկի դազդո մա եկե մո անազյա։ Շուրի մուշի մոշտետինունա ունոն հեյա գունդունա սենդո, շուրի մուշի չկիմիշենինա գունդունա սենտի հեյա մոշտետինա սեն։ Արմիտիկ թելի կիանա կոմոգազդո շուրի մուշի կոգունդունազնա մուզապելեն, չկիմդենդո չկիմի նոտկվամ էպեշեն ոնջգորը մոտ գավերտան։ Արմինդ խանիս ոնջգորը դավազնա, կոչիսկիրիստի մուշի բաբամուշիշի դո ծկոնդը մելայակեպեշի դիդոբատը մողթաշկուլ է, հեմ կոչիշեն ոնջգոյ ավասեն։ Թիլյանը մուշի գիծում էրդ, հագնատ գինան պեշեն, գորմոտիշի մապոբա վար զիրաշակիս, նա վար գուրանեն մինտխանեպե կորենան։ Եսո համտեպե տկուշի օվրոկ ոնարին դղաշկուլ է, պետրը յանի դո յակովի կալա օխվամուշենի գերմա շակե շախտու։ Եսոք իխվամետ ուշի պիջի մուշիշի ոցկոմիլը դակտուղ, դոլոքունը մուշի դիվալը կոստերի դիկճանտու։ Համորաս ժուր կոչի հեմուկալա օպարամետուսկո գյոչկես, հեմտեպը մոսե դո իլիատես, հեմտեպը դիդոբատը էչկին դես դո, եսո Երուշալիմիս ժիննա էխտասենշի իպահամիտամտես։ Պետրե դո մաժուրանեպես ջի գյատվես զորդուն։ Մարա ջի շեն գոգունց խեշկուլ է, եսոշի դիդոբա դո հեմուկալանա օկոտ գինան ժուր կոչի կածի ես։ Հանտեպը եսոշեն օկեց կերտեշկուլ է պետրեք եսոս։ Մանջ եչկունի չկուագնա բորդի դիդոգայիվու, սում տենտա կոտոպտ գատ, ար սկանիշենի, ար մոսեշենի, արդի իլիաշենի, մարա մուզոպոնտու մուստու վարուչգիտու։ Պետրեք համտեպես զոպոնտու շկուլ է, արմ պուլա կոմողթու դո հեմտեպես կոմատու, պուլա մատվեսչի աշկույն ես։ Պուլաշեն ար խոմա կոմողթու, հայա չկիմի սկիրրեն, գոշահանույի են, հեմուզ նուջիտ յաուծու։ Խոմա դիստու բուշի եսո խոլանա տու կածի ես։ Մամգուրալեպեք հայանա զիրես իրիշեն դոմ պուլես դո, հեմդղալեպես նա զիրեսպե միտիկ ալավար իպահամիտես։